Փոքր ֆերմերներին աջակցություն, սառնարանային համալիրների ստեղծում, աղետների ռիսկերի նվազեցում, գյուղի բնակիչների իրավունքների պաշտպանություն, երիտասարդների համախմբում։ Այս ամենը մեկ փաթեթով Վայոց ձորի մարզում ներկայացնում է Oxfam բրիտանական ընկերությունը։ Այն Հայաստանում գործում է 1994-ից և արդեն ունի 800 հազար շահառուներ Հայաստանում, 100 հազարը Վայոց ձորից են։ Կարծում եմ, որ շատ արդյունավետ է եղել համագործակցությունը Oxfam միջազգային կազմակերպության և մեր մարզի միջև, որովհետև դրա արդյունքում հնարավոր է եղել լուծել կենսական նշանակության բազմաթիվ խնդիրներ, թե առողջապահության ոլորտում, թե գյուղատնտեսության ոլորտում և նաև արտակարգ իրավիճակներում արագ արձագանքման ոլորտում։ Այս տարի Oxfam-ի աջակցությամբ ստեղծվել են 10 գյուղատնտեսական կոոպերատիվներ և կառուցվել են թարմ մրգի և բանջարեղենի պահպանման 5 սառնարանային տնտեսություններ։ Աղետների ռիսկերի նվազեցման համար ստեղծվել են 10 փրկարարական ջոկատներ։ Մարզում արդեն գործում են քաղաքացիական կենտրոններ, որտեղ մարզի բնակիչները կարող են անվճար իրավաբանական խորհրդատվություն ստանալ։ Մենք հատկապես կարևորում ենք կանանց ներգրավվածությունը և եկամուտների ավելացումը այդ ծրագրի շրջանակներում։ Դրա համար, ինչպես նշեցի, ունենք արդեն 2 կանանց կոոպերատիվներ, որտեղ միայն կանայք են և ղեկավարման, կառավարման կոնկրետ ոլորտում և կոոպերատիվների մեջ են ներգրավված։ Ընկերությունը ծրագիրն ընդլայնելու է առաջիկա 3 տարիներին։ Oxfam-ը կաջակցի արդեն 40 գյուղական համայնքի 4000 ֆերմերների։ Ծրագիրը ակտիվ կգործի նաև թիրախային համարվող մարզերում՝ Սյունիքում, Շիրակում և Տավուշում։ Մարիանա Գալստյան, Գարիկ Հարությունյան, Armnews։